ենք մեր երկիրը, մեր հայ լինելը, մեր սուրբ լինելը, անարատ լինելը, թույլ չենք տվել, որ թուրքը մոտենա մեր ազգի կանանց, մեր մայրերին, մեր զավակներին։ Այսօր օրասական պահ է Հայաստանում։ Հայաստանի ինքնիշխան կառավարությունը ամեն կերպ փորձում է ստրուկի վիճակում, ստրուկի կարգավիճակում տեսնել ազգին։ Մենք մայրերս ողոքի ձայն ենք բարձրացրել և թույլ չենք տա, որ իշխանությունը խաղ-խաղա հայ ազգի հետ։ Սա աթորակրիվ չէ, սա ազգի պաշտպանություն է, հանուն զավակի մայրը ամեն քայլի կարող է գնալ։ Իշխանությանը պետք է սթափեցնեն և հասկացնեն, որ սա իր տեղը չէ, ոսկե ձկնիկի պատմությունը ավարտված է, պետք է տեղից վեր գնա ու սուս-փուս իրատաշտակի առաջ գնա։ Ժողովուրդ ջան, մենք երթվում ենք, որ մենք անողոք կերպով պետք է պայքարենք, որպեսի հասնենք մեր զավակների ազատ ապրելուն։ Երթվում ենք, երթվում ենք։ Ուրեմն որոշել էինք, որ ամսի երկուսին միահամուր կերպով նորից մայրերով հավաքվենք ու գնանք նախագահական, բայց քանի որ Պուտինը պետք է գա, որպեսի նրանք չտեսնեն, որ մենք հակառուսական ինչ-որ քայլեր ենք անում, ես դա չեմ ձգտում, ես ձգտում եմ միայն իմ զավակների օրինական և արդար Հայաստանը տեսնելուն։ Ինչ չի հետարկում Պուտին, Մուտին, Վաս Պուտին, ինչ պետք է իր մերեխու ապագան ես երկրի մեջ, այնպես ոնց որ ես եմ ուզում տեսնել, այնպես ինչպես որ պայքարել են վազում հայեր։ Ուրեմն հետաձգում ենք ամսի 4-ին, ժողովուրդ ջան, ամսի 4-ին ժամը 12-ին, թող Պուտինը գա, համբուրվի Սերժի հետ ու գնա, ամսի 4-ին էլ մենք կգնանք Սերժին